Հրաժարական և ազատություն գոռում ու պահանջում են Բաքվի կենտրոնում։ Ընդդիմադիրները ցույցի են դուրս եկելու անմիջապես 100-ից ավելի մարդ ցույցի գրեթե բոլոր մասնակիցները տարվել են ոստիկանություն։ Ոստիկանների ձեռքերում հայտնված ցուցարարները հայտնվում էին տեսախցիկների ուշադրության կենտրոնում և ավելի բարձր աղաղակում Իլհամ Ալիևի հրաժարականի պահանջը։ Մինչև ոստիկանական մեքենայի մեջ խցկելու հերթը հասնում էր իրենց, հասցնում էին լրագրողներին ասել, ինչի համար են փողոց դուրս եկել։ Երկիրը թալանել են, ժողովրդին սոված են թողել, մեզ տարիներով թալանում են, տանջում են, ազատ խոսելու իրավունք չունենք, խոսեցինք, կբռնեն, կտանեն։ Հաջորդ տեսարանը որպես ցուցարարի հայտարարությունների լրացուցիչ ապացույց։ Ազատություն քաղբանտարկյալներին, Իլհամ Ալիև հրաժարական, մազերս մի քաշիր մազերս։ Թալանել ես երկիրը, ժողովրդին սոված ես թողել, Իլհամ Ալիև հրաժարական տուր։ Եթե սոված ադրբեջանցիների մասով որևէ մեկը կպնդի հակառակը, տարեց ադրբեջանցի կինը խոստովանում է, ոչինչ չափազանցված չէ։ Ես սովից մեռնում եմ, սոված եմ, ես սոված եմ Ադրբեջանում, հարուստ Ադրբեջանում։ Ադրբեջանցի ցուցարար կանայք պահանջում են երկրում ժողովրդավար փոփոխություններ։ Մեր գլխավոր պահանջն է, որ երկրում ֆունդամենտալ փոփոխություններ լինեն։ Հրաժարական, Իլհամ Ալիև, հրաժարական։ Այդ ընտանեկան իշխանությունը պետք է ռադ լինի։ Իլհամ Ալիևը պետք է գնա։ Կարծես Սահաբեկի չեն բռնել։ Ցուցարարները պահանջում են, որ Ադրբեջանում լինեն ժողովրդավար ընտրություններ։ Իլհամ Ալիևը նախագահի պաշտոնում է արդեն 19 տարի, վերընտրվել է 7 տարի ժամկետով և փոխել է սահմանադրությունն այնպես, որ կարող է առաջադրվել քանի անգամ ցանկանա։ Ադրբեջանում նախագահի հաջորդ ընտրությունը 3 տարուց է։ Ազատ ընտրություններ, ազատ ընտրություններ, հրաժարական։ Ոստիկանություն տարված ցուցարարներին ժամեր անց ազատ են թողել, բայց հետո նորից բերման են ենթարկել ցույցի կազմակերպիչներին և կալանավորել։ Անի Ավետյան, ժամը լրատվական։